Պարոն Գևորգյան, նախորդին հայտին դարձավ, որ իշխանական պատգամավորները Սահիկ Սարգսյանն օրենսդրական նախաձեռնություն է առաջարկում, որով առաջարկվում է 10 միլիոն դրամ վճարել եւ բանակում ծառայել 1 ամիս, ըստ երբ ասած այդ ձևով ազատվել պարտադիր ծառայությունից։ Խնդրեմ ձեր գնահատականը, որպես ռազմական փորձագետ այս նախագծի հետ կապված։ Գիտեք, ընդհանուր առմամբ բանակը այսօր ըստ երևույթի մեր ներկա կառավարության համար անհասկանալի ու անընդունելի մի տեղա, որը իրենք չեն կարողանում ընկալեն, որ բանակի կարևորությունը մեր երկրում համար առաջի խնդիրն է անվտանգության, այսինքն մեր ֆիզիկական անվտանգությունը կախված է մեր բանակից, եւ բանակի հետ առնչվել ֆինանսական ինչ-որ փոխհատուցումներով եւալ ընդհանուր առմամբ մեր ազգի մեջ պետքա լինի դա անընդունելի գաղափար։ Գիտեք, ծառայել բանակում դա հայտարարություն պետք է համարվի յուրաքանչյուր տղամարդու համար։ Ընդհանուր առմամբ հասարակությունը, հանրությունը պետք է կարողանա դրան կոշտ գնահատական տալ, որովհետև բոլոր տեսակի շրջանառվող խնդիրները, որը անմիջական բերում են հետո բանակին, այդ ամբողջը իրականում իր հետևից բերելու է մեր երկրի փլուզման ու կործանման, քանի որ մեր անվտանգությունը, մեր համար առաջի խնդիրը, անվտանգությունը, ուժը, պատնեշը մեր բանակն է։ Ու բանակում չծառայել, բանակից խուսափել, դա տղամարդու նույնիսկ ամբողջական կերպարի վրա է անմիջական ազդում։ Եվ ինքը իր մեջ իրականում շատ մեծ խնդիրներ է պարունակում։ Դա պետք է ամբողջական համատեքստում տեսնել ու հասկանալ, որ բանակում չծառայելը դա լուրջ խնդիր է, ու բոլոր տեսակի օրինագծերը, որը բերվում է, դա իսպար պետք է վերացվի ընդհանուր առմամբ։ Մենք այսօր քննարկում ենք Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված խնդիրը։ Հասկանում եք, անվտանգությունը, եթե մեր գիտակցական մակարդակից հանվի, մեր արժե համակարգը, ազգային ողնաշարը վնասվի, որը եւ միտվում է այդ բոլոր քայլերը, միտվում է դրան ազգային մեր ինքնության դեմ պայքարի, մենք ի վերջո գալու ենք եւ անվտանգության խնդրին, որը անմիջական ազդելու է բանակի գաղափարի վրա։ Ու գիտեք, այսօր տարբեր նախագծերով, տարբեր օրենքներով, օրինագծերով այս նույն Ստամբուլյան կոնվենցիայի դեմ, երբ որ կա հանրության կողմից հայտարարություններ եւ պայքար, այդ նույն պայքարը փորձում են սղանցքներ գտնել, որպիսի կարողանան այսպես փոքրիկ տարբեր օրինագծեր, օրենքներ, բանակին վերաբերվող դպրոցներին, կրթական համակարգին եւալ փոքրիկ օրինագծերով ի վերջո դա Ստամբուլյան կոնվենցիան ամբողջովին ընդունվելու է, եւ դա ես նորից եմ կրկնում, որ դա լինելու է մեր ազգային, մեր ինքնության, մեր տեսակի վերջի սկիզբը։ Պարոն Գևորգյան, նաև տեսակետներ են հնչում, որ առաջարկվող չափը 10 միլիոնը ի վիճակի են լինելու վճարել, այսպես ասենք, ավելի բարձր սոցիալական ստատուս ունեցող քաղաքացիները, եւ այս կերպ փորձ է արվում օրինականացնել կաշառքը, նախկինում փող են տալիս ազատվում էին բանակից, հիմա օրինական մուծումներ կանեն, այս տեսակետը կիսում եք։ Գիտեք, ես նորից եմ ուզում ձեր ուշադրությունը եւ հանրության ուշադրությունը բերել նրան, որ հարկավոր է նման քննարկումներից ընդհանրապես հեռու պահել։ Այսինքն նման քննարկումներ ընդհանրապես պետքա չլինի, որը անմիջական առնչվում է բանակին, որը անմիջական առնչվում է յուրաքանչյուր անձի, երիտասարդի, տղամարդու ներկայությամբ, տղամարդու հետ կապված բանակին ծառայելու, այսինքն որը դա կապ չունի ֆինանսի չափը, կապ չունի ով, կապ չունի ինչքան, ինքը անձը պետք է ծառայի բանակում, դա պարտադիր պայմանա մեր երկրի, մեր անվտանգության, մեր ազգային տեսակի պահպանման, մեր աշխարհագրական դիրքից ելնելով, մեր դարերի պատմությունից ելնելով, մեր համար առաջի կարևորություններից մեկը բանակի ծառայությունն է, եւ դա պետքա բոլոր տեսակի քննարկումները վերջ դրվի, թույլ չտրվի, որպեսզի դա մեզ մոտ քննարկվի, ոչ մի մտածելու տեղ պետք է չլինի։